Գորաշքն ամենօր ուղերձների շարք, 10 հունիսի 2022 թվական, սերը Չալբան չի մտածում։ Սիրելի բարեկամ, այսօր կրկին ուզում եմ քեզ հորդորել, որ հատուկ ուշադրություն դարձնես և հոգ տանես քո սրտի համար։ Երբեմն մի փոքր վիրավորանքը, արհամարական կամ խայթող հայացքը, կամ էլ պատահականորեն սխալացված խոսքը բավարար են լինում, որպեսզի մարդու հոգին լցվի դառնությամբ, իսկ սիրտը ծանրանա։ Այսպիսով, այսօր ընդունիր այս քաջալերանքը, երբ որևէ մեկը քո հանդեպ իրեն սխալ է պահում և վիրավորում կամ վնաս հասցնում քեզ ու քո անվանը, հիշիր, որ դու ինքդ անսխալական չես և բազմաթիվ անգամ Տեր Աստծուներում ես ստացել իր հանդեպ քո սխալ վերաբերմունքի և գործած մեղքերի համար։ Պատկերացրու օրինակ, որ մի առավոտ աշխատավայրում քո գործընկերներից մեկը քո բարևը չի լսում, քեզ չի նկատում և չի բարևում։ Ողջ օրվա ընթացքում դու մտածում ես, թե ինչ ես արել, որ արժանացել ես նման արհամարական վերաբերմունքի։ Հազարավոր հարցեր են անցնում մտքովդ և բոլոր այդ անպատասխան հարցերը օրվա վերջում վրդովմունք են առաջացնում քո սրտում։ Մի քանի օր անց դու տեղեկանում ես, որ տվյալ անձնավորությունը ընտանեկան կամ առողջական բարդ իրավիճակի մեջ է և հանկարծ հասկանում ես, որ դու սխալ ես ընկալել նրա անտարբերությունը քո հանդեպ։ Աստվածաշնչում կարդում ենք հետևյալ խոսքերը. Առաջին Կորինթացի 13-րդ գլուխ 5-րդ խոսք. Սերը անամոթություն չի անում, սեփական շահը չի փնտրում, բարկությամբ չի գրգռվում, չարբան չի մտածում։ Սեր ունեցիր մյուսների հանդեպ, եղիր ներողամիտ և չարությամբ մի լցվիր, այո, մարդիկ կարող են չար լինել և նրանց չարությունը կարող է մեզ ցավեցնել ու մեծ վնասներ հասցնել։ Սակայն մենք պետք է գիտակցենք, որ անգամ նրանց չարանալը կարող է պատճառներ ունենալ։ Նրանք ավելի շատ մեր կարեկցանքի, ներման և աղոթքների կարիքն ունեն, քանի որ իրենք իրենց շղթայել են չարության ու ատելության կապանքներով։ Քո սրտի համար լավագույն պաշտպանությունը ներելը և ներողամտությունն են։ Քեզ ցավեցնողների համար կարեկցանքն ու աղոթքներն են, որոնք քեզ կպաշտպանեն ամեն տեսակի դառնությունից, ճնշվածությունից և սրտի ծանրությունից։ Թույլ մի տուր, որ մարդիկ սրտիդ վերքեր հասցնեն և իշխեն քո մտքերին ու զգացմունքներին։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, հիշիր, որ Աստված քո կյանքում և քո սրտի համար լավագույնն է կամենում։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան.